Հակոբյան, ինչու որոշեցիք չառաջադրվել կուսակցության ընտրական ցուցակում ընդգրկվելու համար եւ ձեր որոշման վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի հետ քննարկում ունեցել եք, ինչպես է նա վերաբերվում ձեր որոշմանը։ Ուղղակի չուզեցի առաջադրվել, քննարկում ունեցել եմ, այդքանը։ Չէ, ավելի կոնկրետ, բնականաբար պետք է տեղյակ պահեի եւ տեղյակ եմ պահել։ Ինչպես արձագանքեց։ Շատ նորմալ։ Պարոն Հակոբյան, Որ ասում եք տեսեք, ուղղակի ձեր չուզեցինք, Մի վայրկյան։ մի վայրկյան, որ ասում եք ուղղակի չուզեցինք, պատճառը, այսինքն ինչու չուզեցինք, ինչն Ուղղակի, էր պատճառը։ չէ, որևէ պատճառ չկա։ Ուղղակի մի քիչ դադար վերցնեմ ակտիվ քաղաքականությունով զբաղվելուց։ Դեռ չգիտեմ։ Չէ, քաղաքականությունից ներողություն, ներողություն, ներողություն։ Չէ, քաղաքականությունից դուրս չեմ գալիս, կլինեմ կուսակցական, կարծում եմ կմասնակցեմ կուսակցության նիստերին, ոչ այդքան ակտիվ, բայց այնուամենայնիվ կմասնակցեմ կուսակցության նիստերին, բայց շատ այսպես ակտիվ քաղաքականությամբ չեմ զբաղվի։ Պարոն Հակոբյան, տեսեք, ձեր գործընկերներից Քրիստինե Պողոսյանն ասում է, ուզում է վերադառնալ արվեստին, նկարչության, այսինքն իր նախկին մասնագիտությանը։ Հնարավոր է ձեզ նորից տեսնենք հեռուստաէկրանին Չեմ որպես կարծում, չէ, դերասան։ չէ։ Ինչու՞։ Նոր, ես հին բիզնես չունեմ, որ մի հատ էլ նոր բիզնես դնեմ։ Չէ, որ ասում եք նոր բիզնես կդնեք, չեմ կարծում, չեմ մտածել դեռ այդ ուղղությամբ։ Բացառում եք, որ ձեզ Չեմ, դեսպան չեմ, կուղարկեն։ չեմ մտածել դեռ այդ ուղղությամբ։ Ինչով եք զբաղվել։ Չգիտեմ դեռ ինչով կզբաղվեմ, դեռ չեմ Բացառում եք, որոշել։ որ դեսպանի պաշտոն կստանաք։ Նման քննարկում դեռևս այս պահի դրությամբ երբեք չի եղել, որ ես որևէ տեղ դեսպան նշանակեմ։ Այդպիսի քննարկում առաջի անգամ եմ լսում։ Կարող է կառավարություն գնաք, պարոն Հակոբյան։ Չեմ, չգիտեմ, չեմ կարող։ Այսօր Այդպիսի քննարկում էլ չի եղել։ Ընդհանրապես հետագա իմ աշխատանքի հետ կապված քննարկում չի եղել։ Այսօր Աննա Հակոբյանը գրառում էր արել 8 սուպերմարկետների վերաբերյալ, ասում է, որ անդադար փորձ են անում կապել իր հետ, ինքը հերքում է, ավելին ասում է, այն բիզնեսները, որոնք կապում են իմ անվան հետ, բոյկոտեք։ Ինչով եք պայմանավորում, որ օրինակ ոչ ուրիշ սուպերմարկետ, այլ հենց 8-ն են Դե կապում։ որովհետև հենց կոնկրետ, շատ կոնկրետ 8 սուպերմարկետների հետ կապված շատ է խոսակցությունը, շատ է խոսվում այն մասին, որ որևէ ձևով կապ ունի կամ Աննա Հակոբյանի հետ, կամ իմ հետ, եւ կարծում եմ մի փոքր ուշացած է այդ գրառումը։ Ճիշտն ասած, ես էլ էի մտածում, որ պետք է որևէ ձևով անդրադառնամ այդ թեմային, բայց չէի ուզում շատ ավելի լրջացնեմ այդ թեման, մտածում էի դե հիմա, այսպես ասած, հա, խոսվում, հա, կանցնի կգնա, բայց գնալով հասկացանք, որ արդեն շատ են դրա մասին խոսում եւ համոզ չեն կապում 8 սուպերմարկետը։ Եվ հատկապես Եթե Հերմինեն լիներ Հայաստանի Հանրապետության վարչապետի կինը, վստահաբար կկապեին, եթե դուք լինեիք Հայաստանի Հանրապետության վարչապետի կնոջ եղբայրը, վստահաբար կկապեին, այնպես որ ամենապարզ պատճառը դա է, ամենապարզ պատճառը։ 26-ին այդ քարոզարշավի ընտրությունից առաջ մասնակցել եք։ Իհարկե մասնակցել եմ, ես արդեն ասացի, որ ակտիվ քաղաքականությամբ չեմ մասնակցելու, բայց կուսակցության անդամ եմ, շարունակելու եմ լինել կուսակցության անդամ եւ մասնակցելու եմ թե քարոզարշավներին, թե կուսակցության ժողովներին։ Որպես պատգամավոր արդյունավետ չէր ձեր աշխատանքը, որ որոշեցիք այլևս Ես չպետք է գնահատեմ իմ աշխատանքը որպես պատգամավոր արդյունավետ էր թե ոչ, հանրությունը պետք է գնահատի։ Ես ուղղակի արդեն ասացի, չեմ շարունակում, որովհետև որոշեցի մի փոքր գոնե առաջիկա 5 տարին, հա, 2026-ից 31 թվական, ակտիվ քաղաքականությունով չզբաղվեմ։ Մտածում եք, որ ՔՊ-ն այլևս շանս չունի Չէ, չեմ մտածում։ ընտրվելու, Իսկ պարոն Հակոբյան, Չէ, չեմ մտածում։ Առհասարակ ոչինչ չասաց, ուղղակի ինչպես է։ Չէ, կոնկրետ ոչ մի հարց չլսեցի։ Այս մասով ուղղակի ասաց քո Քիչ առաջ արդեն ասացի, քիչ առաջ արդեն ասացի։ Ճշտումներ չարեց։ Չէ, չէ, ոչ մի ճշտում չարեց։ Հանրությունը օրինակ ասում է, ինչպես է ստացվում, որ օրինակ մեկ հոգևորականի կամ նույն կաթողիկոսի վերաբերյալ, հա, հրապարակումները, ասեկոսները կամ, չգիտեմ, փաստերը հաշվի առնելով իշխանությունը հակաեկեղեցական այս գործողություններն է իրականացնում, մյուսների վերաբերյալ, որոնց մասով եւս գրեթե նույն տեղեկություններն առկա են, որ ունեն բիզնես, ճոխ կյանքով են ապրում, զավակ ունեն եւ այլն, նրանց վերաբերյալ նույն ձևով չի արձագանքում եւ Նիկոլ Փաշինյանի կողմից են ընդունվում, օրինակ, նույն Նավասարդ Կճոյանը, Աբրահամ Սրբազանը, Գևորգ Սրբազանը, առաջնորդը, այո։ Շատ լավ, ուրեմն դուք քիչ առաջ Ընդունելի է ձեզ համար, որ օրինակ Խամերով են շրջում որոշ հոգևորականով, Բենթլիով։ Որ ավարտեք, ավարտեցիք, թե էլի եք շարունակելու։ Հա, եթե ավարտեցիք, պատասխանում։ Շատ լավ, քիչ առաջ դուք, օրինակ, խոսեցիք, որ Աննա Հակոբյանը գրառում է կատարել, որով հերքել է որևէ ձևով 8 սուպերմարկետների կապը, հա, իր հետ եւ մեր ընտանիքի հետ։ Հիմա, եթե կան մարդիկ, ում անվան հետ կապվում են ինչ-ինչ խոսակցություններ, այդ մարդիկ, այդ մարդ, ես էլի եմ ասում, այդ մարդկանց հետ կապված, այդ մարդիկ ամեն ինչ անում են, բայց խուսափում են հերքել իրենց առաջադրված, հա, այդ կասկածները, որ, չգիտեմ, թե տեսաձայնագրության հետ կապված, թե այլ հարցերի հետ կապված։ Շատ, եթե կարելի է, եթե որի ընթացքում հերքում էր, թե տեսանյութերի հետ առկայությունը, ասում էր ինքը չի տեսանյութում, այսինքն ավելի իրեղեն ապացույց է ուզում, մարդը 3 ժամ խոսել է։ Չեմ նայել։ Ինչ է նշանակում։ Ես ասել եմ չկա ապացույց։ Ես ընդհանրապես չեմ ասել, որ ապացույց չկա։ Դե դուք ասում եք հերքում են, հիմա ես ասում եմ, այդ նույն հերքելը Արշակ Սրբազանն էլ է հերքում։ Ես չեմ նայել, ես տեսել եմ մեկ այլ տեսանյութ, որտեղ Արշակ Սրբազանը ասում է, տեսանյութը իրական է, պետք է անդրադառնալ բովանդակությանը, որը, չգիտեմ, կեղծ է կամ ինչ է։ Հիմա թող Արշակ Սրբազան, ես չեմ նայել, բայց ձեր պնդմամբ, հիմա դուք ասում եք, որ ինքը ասում է, որ չկա նման տեսանյութ, կամ իր հետ կապ չունի, բայց այն նախորդ իր հարցազրույցներից մեկի ժամանակ ասում է, որ տեսանյութում ինքն է, բայց բովանդակության հետ կապված հարցեր ունի։ Հիմա Բենթլին իրական է, գոյություն ունի, Կճոյանն է ասել էր, որ օրինակ մի ժամանակ, տարիներ առաջ, երբ որ ես հարցրել էի, ասել էր դա ճոխություն չի, փոխադրամիջոց է, հիմա Բենթլին փաստ է, Խամերը փաստ է։ Փաշինյանն էլ անդրադարձել։ Քյարամյանի մասին ոչ մի հերքում չկա։ Հիմա լավ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից ասում է, որ գժվելու բան է, Սրբազան ունի հոգևորական, սիրուհի, Բենթլի, եւ այդ նույն հոգևորականին ընդունում է կառավարությունում, որի միջոցով ուզում է հեռացնել մեկ այլ հոգևորականի, որին եւս մեղսագրվում են նման արարքներ։ Խոսքը Ավարտեցիք։ Հա, արդեն երկրորդ անգամ։ Հա, արդեն երկրորդ անգամ ավարտեցիք։ Ինչ լավ է։ Նույնը Լավ, հարցը, հա։ Շատ լավ, ձեր հարցից արդեն իսկ եւս մեկ անգամ մենք բոլորս համոզում ենք, որ եկեղեցու ներսում, այո, կան եւ գոյություն են ունեցել խնդիրներ։ Եւ պետք է եկեղեցու ներսում մաքրման աշխատանքներ տեղի ունենան։ Մենք չենք մաքրելու։ Իրենք իրանց ներսում պետք է մաքրեն։ Պատկանող կայքը Ո՞վ է Վազգեն Միրզախանյանը, չեմ ճանաչում։ Բալթյան թեմի առաջնորդը, Հա, շատ լավ։ Հրապարակումներ եղել հենց հայկական ժամանակում, որտեղ նշում էր, օրինակ, գումարներ է մսխել։ Ո՞վ։ Այդպիսի հրապարակում է եղել Վազգեն Միրզախանյանը, որ գումարներ է մսխել, հետո Բենթլի Սամո էր ասում Նիկոլ Փաշինյանը Կճոյանը, եւ հիմա այս մարդկանցով փաստորեն Փաշինյանը փորձում է եկեղեցին մաքրել։ Բայց ինչ է նշանակում այս մարդկանցով։ Այս մարդկանց հետ քննարկում ա ունեցել եկեղեցու խնդիրների հետ կապված։ Ինչ եք որոշում, ինչից որոշեցիք, որ հա, բայց քննարկում ա ունեցել եկեղեցու որոշ եկեղեցականների հետ կապված քննարկում ա ունեցել, որովհետև նախորդիվ այդ հոգևորականները գրառմամբ, հայտարարությամբ հանդես են եկել։ Ինչ եք որոշում, որ այս մարդկանցով մաքրում է եկեղեցին։ Այսինքն նրանց միջոցով կաթողիկոսին ուզում է հեռացնել, հետո իրենցից կազատվի։ Ես չգիտեմ, Ժորժ ջան, ես չգիտեմ։ Ես չգիտեմ, բայց այս մարդկանցով, իսկ ումով, իսկ ում հետ քննարկում անի, եթե 10 կամ 9 եպիսկոպոսներով եւ արքեպիսկոպոսներով հայտարարություն են արել։ Ում հետ հանդիպի քննարկի։ Եթե մնացածը չեն արել այդ հայտարարությունը, ում հետ հանդիպի քննարկի։ Եթե ինքը արել է մի հայտարարություն եւ 10 եպիսկոպոս եւ արքեպիսկոպոս, չասեմ նույնաբովանդակ, բայց այդ թեմայի հետ կապված նույնպես արել են հայտարարություն։ Բա ում հետ հանդիպի։ Գնա հանդիպի այն մարդկանց հետ, որոնք ասում են, որ եկեղեցու ներսում որևէ խնդիր չկա, ամեն ինչ նորմալ է, իրանց հետ հանդիպի։ Բայց դուք էլ եք, չէ, արդեն դուք էլ ինքներդ տեսնում եք, որ եկեղեցու ներսում կան բազմաթիվ խնդիրներ։ Եվ դուք հենց նոր սկսեցիք խոսել դրա մասին։ Մինչև այդ ներողություն, շատ ներողություն։ Մինչև այդ ասում էիք fake պատարագ, կարգալույծ արված հոգեվորականի կողմից մատուցող պատարագ։ Սկսեցին մատուցել պատարագ, սկսեցիք լրագրողներն էլ տիրաժավորում էին։ Սկսեցիք ասել, հիմա սկսեցին ասենք ոչ կարգալույծ արված գործող հոգեվորականներ պատարագ մատուցել, հիմա էլ ասում եք այդ մարդկանց հետ է մաքրելու եկեղեցին։ Բա ում հետ մաքրի։ Այսինքն չեն միանում մարդիկ այս գործընթացին, եւ մենք տեսնում ենք այդ 10 եպիսկոպոսներն են, բայց 50-ից ավել եպիսկոպոսներ կան, որոնք կաթողիկոսի Ուրեմն երբ որ ասում էիք fake պատարագ, այդ ժամանակ ընդհանրապես որևէ մեկը չէր միացել, մենակ Տեր Արամն էր կարգալույծ արվել։ Հետո 10 եպիսկոպոս, արքեպիսկոպոս միացան, հիմա ասում եք չեն միանում։ Մի շաբաթ հետո, 10 օր հետո եւս 5 եպիսկոպոս, արքեպիսկոպոս միանան, կսկսեն արդեն այդ մարդկանց էլ անվանարկել ու այդպես շարունակ։ Բայց այս ամեն ինչը մի բանի մասին է, հարգելի գործընկերներ, հարգելի ընկերներ, այս ամեն ինչը մի բանի մասին է, որ մենք եկանք այն համոզմունքին, որ այո, եկեղեցու ներսում բարձրաստիճան հոգեվորականների հետ կապված կան բազմաթիվ խնդիրներ, եւ այս ձեր հարցերը վկայակոչում են հենց դրա մասին։ Պարոն Հակոբյան, չեն միանում Նիկոլ Փաշինյանի կոչին եւ չեն գնում պատարագ իր հետ։ Ես դուք Անի Ներկարարյանն եք, չէ՞։ Ամենայն հարգանքով ձեր նկատմամբ։ Դուք լրագրող եք, ճիշտ է։ Ու դուք հիմա ասում եք, որ քաղաքացիները չեն գնում, չեն միանում, չէ՞։ Ես մի անգամ տեսա, որ դուք ձեր էջով, դուք լրագրող եք, կիսվել եք մի Facebook-յան էջով ավտոզապչաստ։ Ավտոզապչաստ, որը ինչ որ տենց վատ բառապաշարով բան էր գրել Նիկոլ Փաշինյանի եւ մեր իշխանության մասին, եւ դուք կեղծ էջը, այսինքն ակնհայտ fake էջ է, մարդ չի։ Մի րոպե։ Ես չէ, screenshot չէ, հիմա բացեմ, նայեմ, էլի։ Անձնական էջ է, ինչ ուզում ան։ Հա, չէ, բայց հասկանում եք, լրագրողը, ես ամենայն հարգանքով ձեր նկատմամբ, ամենայն հարգանքով, անգամ չգիտեմ, որ լրատվամիջոցում եք աշխատում, եւ հա, շատ շատ լավ, շատ ուրախ եմ, բայց լրագրողը, երբ որ իր անձնական էջում կիսվում է ավտոզապչաստ էջի, թող սա գովազդ համարվի այդ էջին, ես դեմ չեմ անգամ, բայց ավտոզապչաստ էջը գրառում է անում, օրինակ, վարչապետի մասին կամ ՔՊ-ի մասին ինչ որ վատ գրառում, եւ լրագրողը, որ աշխատում է լրատվամիջոցում, այնպես չի, որ կիսվում է դա, ու հիմա դուք հարցնում եք, մարդիկ չեն միանում։ Ես ուրա ես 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 շատ ուրախ եմ, որ ես շատ ուրախ եմ, որ օրինակ վարչապետի այս գործընթացին չեն միանում ավտոզապչաստ էջերը, չեն միանում, չէ, ինձ վրդովեցրել է, ոչ թե վրդովեցրել է, ինձ զարմացել եմ, որ լրագրողը, գործող, աշխատող, լրատվամիջոցում աշխատող լրագրողը, հա, իրավունք ունեք, իրավունք ունեք, իրավունք ունեք։ Չէ, ես ասացի հարցրեք, ես ասացի զարմացել եմ, որ ես ասացի զարմացել եմ, որ գործող լրագրողը իր անձնական էջում ավտոզապչաստ էջ է կիսում, որտեղ շատ լավ, շատ շատ լավ։ Չէ, չէ, այդ ժամանակ շատ վաղուց էջ է։ Բայց եկեք դրա մասին շատ չխոսանք, էլի։ Եկեք դրա մասին շատ չխոսանք։ Մի քիչ կթողնեք, ուղղակի օպերատորները խնդրում են առաջ գան, բայց դուք չեք թողնում։ Ահա, գանք առաջ։ Լավ է։ Շնորհակալություն։ Էլի ձեր առաջադրվելուն անդրադառնանք, չառաջադրվելուն։ Հնարավոր է, որ Փաշինյանը այս ընթացքում հասկացել է, որ աներձագի ներկայություն ազգային ժողովում նաև խանգարում է ԽՑԲ հայտնի այդ խոսակցությունների հետ կապված, որ այլևս չպետք է դուք լինեք, որտեղ դուք նրա ցուցակը լինի այո, մաքրվի ձեր ցուցակ աներձագներից, գործարարներից։ Ուրեմն նախորդ ազգային ժողովի ընտրություններից մեկից, չեմ հիշում, 18-ի ցուցակում թե 21-ի, ես բավականին հետ էի եւ ես էլի ինձ հարցրեցին, իսկ ինչի եք այդքան հետ ցուցակում, ես ասացի, որ ես այդ տեղում եմ, որ դա մեր վերաբերմունքն է ԽՑԲ-ին։ Հիմա ինչու՞ չէ նաեւ այն, բացի այն, որ ես ուզում եմ մի փոքր չզբաղվեմ ոչ շատ ակտիվ քաղաքական գործունեությամբ, կարելի է նաև դիտարկել, որ սա էլ եւս մեկ մի փոքրիկ էլեմենտ է այդ ԽՑԲ-ի վերաբերմունքը։ Ես եմ, ես ինքս եմ։ Ոչ, ոչ, ոչ։ Դե որ շատ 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 էր, շատ էր։ Այսինքն Փաշինյանը խոցելի չդառնա ձեր հետ կապված, որ անդադ ասեն աներձագը այ խորհրդարանում Համ էլ ման եմ գալիս այդ բանը որ գտնեմ։ Բայց ասեք նոր գտեք, էլի ամենակարևորը հետո Հա, հետևում եմ, մենք ընկերներ, հա։ Որ այդ խոցելի չդառնալու համար, այսինքն որ աներձագը Փաշինյանի խորհրդարանում է։ Կարծում եմ, ես այսքան ժամանակ ապացուցել եմ, որ ինձնով խոցելի չի դառնում Փաշինյանը, որովհետև այնպիսի քաղաքական գործիչ չեմ, որով Փաշինյանը խոցելի կդառնա։ Պարոն Հակոբյան, եթե Դե չեմ արել էլի, եթե ձեր ոլորտ եւ նաեւ չգիտեք ինչ Չգիտեմ դեռ ինչ որ զբաղվում, Շողիկ ջան, չգիտեմ։ Աշխատելու ոնց եք ապրելու։ Չասեցի չեմ աշխատելու, ասում դեռ չգիտեմ, ասեմ դեռ չգիտեմ ինչով եմ, ասեմ դեռ չգիտեմ ինչով եմ զբաղվելու։ Դա չի նշանակում առանց աշխատանք եմ ապրելու։ Դե որ չգիտեք դեռ խորհրդարանից դուրս եք գալու մինչև հիմա չգիտեք ինչ եք անելու, նշանակում է աշխատանք չեք անելու։ Դուք ինչ որ բանով պիտի ապրեք, Դե կապրեմ, ինչ որ աշխատանքով կզբաղվեմ։ Ես ասացի դեռ չեմ որոշել։ Ես չէ, դեռ չեմ որոշել ինչով եմ զբաղվելու, բայց վստահաբար ինչ որ բանով կզբաղվեմ։ Հույսը նրանց վրա չեք դրել, այսինքն դուրս եք գալիս նրանց վրա հույս չդնելով ձեր սեփական Ինչպես եւ նախկինում, երբ որ պատգամավոր չէի, ես իմ միջոցներով էի վաստակում գումար եւ ապրում։ Այսինքն հիմա էլ եք տեսնում, որ այդ խնդիրը կա ԽՑԲ-ի եւ ձեզանով ուզում եք օրինակ ծառայել, որ Ես չեմ տեսնում, դուք չէ, որոշ լրագրողներ տեսնում են այդ խնդիրը, ես չեմ տեսել տենց խնդիր, արդեն ասացի, որ դե ասի փոքրիկ էլեմենտ կարելի է համարել, որ դրանով նաև այո, մի փոքրիկ էլեմենտով ցույց ենք տալիս մեր վերաբերմունքը այդ ԽՑԲ-ին։ Դուք էլ չեք գտնում։ Չէ, ուզում եմ Ես ես հիշում եմ, բայց բայց վստահ եմ չեք ջնջի, չէ՞։ Չէ, չեմ ջնջի, անպայման կսպասեմ, որ Հա, ես կգտնեմ, կուղարկեմ, որովհետև լուրջ, կսպասեմ անհապաղ։ Ես Բայց դժվար թե ես այդպես Չէ, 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 չէ։ Ես եթե ուրիշ Պարոն Հակոբյան, ուրիշ այսօր Անի Քաղաքացիական Ներկարարյան պայմանագիր կուսակցությունը Չկա, չէ, դուք եք, չէ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը էթիկայի կանոնագիրք ընդունեց։ Սա ինչ եք կարծում, ինչպես կմեկնաբանեք Արման Թաթոյանի ասուլիսից հետո հնչած խոսքերի շարունակությունները, որովհետև պարոն Թաթոյանն ասում էր, որ եթե ես այդպիսի պաշտոնյա ունենայի, ապա նրա վիզը կպոկեի։ Հարցը կասեք։ Ինչի արդյունքում ընդունվեց այս կանոնագիրքը։ Այդ կանոնագիրքը մեզ ա վերաբերում, Արման Թաթոյանին չի վերաբերում։ Չէ, ասում եմ, մեզ ա վերաբերում։ Մենք մեր ասածներից ենք ազդվում, մենք համարում ենք, որ մենք չպետք է տրվենք, Փաշինյանի ասածներից Այ, եկեք իմ տեղը լրիվ ասեք։ Ամեն ինչ, ամեն ինչ։ Չեք անելու այդպիսի բան։ Համենայն դեպս, եթե անենք նման կանոնագիրք, հա, ես չգիտեմ, համենայն դեպս գոնե, համենայն դեպս քննության առարկա կդառնա։ Համենայն դեպս այդ հարցը կքննարկվի կուսակցությունում։ Մինչ այս պահը այդ հարց, նմանատիպ հարցեր կարող էին քննարկվել, կարող էին չքննարկվել, իսկ հիմա ըստ այդ Իսկ հետադարձ ունենալու է դա, ասենք Փաշինյանի գրառումները։ Չգիտեմ, չեմ կարծում, Փաշինյանի գրառումներն էլ, Փաշինյանը ինքը դրանց մասին խոսել է, որոշ դեպքերում նաև ներողություն է խնդրել։